Շարունակում եմ Մշակութային Հայաստան հաղորդաշարը եւ այսօր մենք զրուցելու ենք Երևանյան հեռանկարներ միջազգային երաժշտական փառատոնի հիմնադիր նախագահ կոմպոզիտոր Ստեփան Ռոստամյանի հետ բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մեկնարկում է Երևանյան հեռանկարներ փառատոնի 14-րդ համերգաշրջանը։ Ինչով է առանձնանալու այս տարին։ Երևանը հրավիրվում այսօր դասական երաժշտության իրական դեմքը աշխարհին։ Վիեննայի ֆիլհարմոնիկ նվագախումբը որը պիտի ասեմ, որ հենց իր երկրում, Վիեննայում, եթե վիեննացի մարդը ցանկանում է այդ համերգին երբևիցե ներկա լինել, պիտի ստուգեք, տեսնեք ինտերնետում իրենց այդ սայթում, իրենց էջի մեջ, ուրեմն պետք է հերթագրվել 13-րդ տարին, որ իրենք կարող են մտածել այդ համերգին ներկա լինել. Սա այն նվագախումն է, որը ստեղծվել է Վիեննայում, որի հետ աշխատել են հանճարեղ կոմպոզիտոր Ֆերենց Լիստը, Ջուզեպե Վերդին, Ռիխարդ Վագները, ասկի երկիր, որը Մոցարտի, Հայդնի, Բեթովենի երկիրն է եւ այս նվագախումն է, որը այդ մեծերին ծնունդ ստեղծեց։ Դարավոր նվագախումբը մեծ անունով եւ երբ որ խոսում են դասական երաժշտության որակի եւ ընդհանրապես էտալոն որպես մի քանի անուն աշխարհում առաջիններից մեկը հենց Վիեննայի ֆիլհարմոնիկ նվագախումբն է, Բեռլինի ֆիլհարմոնիկ նվագախումբը, Կոնցերտգիբա օրկեստրը։ Եվ ասեմ, որ փառատոնը հատուկ ունի այդպես միսիա, որ դասական երաժշտության էտալոնային այդ որակը բերել Հայաստան։ Եվ 14 տարիների ընթացքում դա սիրով մենք իրականացրեցինք։ Այսօր համաշխարհային ճանաչում ունեցող նվագախմբեր իրենց համար պատվաբեր են համարում ներկայանալ, ներկա գտնվել նաև իրենց կատարումներով հանդես գալ Երևանյան հեռանկարներ փառատոնում։ Գիտեք, ես որպես կազմակերպիչ չեմ դադարում մի կողմից զարմանալ, մի կողմից ուրախանալ, հպարտանալ, որովհետև երբ 2000 թվականի փառատոնը ստեղծվեց, ինչ որ մենք ունենք այսօր, դրա մասին մենք անգամից ոչ երազել, ոչ պատկերացում չէր կարող լինել, որ երբևիցե մի օր Հայաստանում թեկուզ ոչ թե 10-15-20 տարի, 100 տարի հետո կարող էր այդ նվագախումբերը դիրարիչներ այցելեին Հայաստան։ Բայց գիտեք, այսօր ես արդեն հավատում եմ նրան, որ ցանկացած ոլորտում, ոչ միայն երաժշտական ոլորտում, այդքան սեր, այդքան նվիրում, ֆանատիզմի հաստող նվիրում եւ այդքան համառություն ցանկացած ոլորտում, որտեղ դրվի այդ ուժը, այդ էներգիան, այդ սերը, այդպիսի հաջողություն պիտի լինի։ Նույնը շախմատը չի Հայաստանում, որը կարող փոքրիկ Հայաստանը, ասենք միլիարդանոց Չինաստանին գնա եւ շախմատով հաղթի, աշխարհին հաղթի։ Այս անման ֆենոմենը, եւ այսօր պիտի ասեմ, որ փառատոնի վարկանիշը ամբողջ աշխարհում այնքան բարձր է։ Ժամանակին մենք ենք երազում, մենք ենք աշխատում, որը դիրաժիշտների մուտքը բերել բացել Հայաստան։ Այսօր փառատոնը ինքն է աշխատանքը կատարում, աշխատանքը։ Եվ պիտի ասեմ, որ շաբաթվա մեջ մոտ մի քանի հազար հայտեր ենք ստանում, ընդ որում խնդրանքներ գալ փառատոնին մասնակցել։ Եվ վերջինը, որը մեկ երկու օր առաջ ես ստացա, եւ պիտի ասեմ, որ շատ մեծ երջանկություն նպատակություն եմ ապրում, թե աշխարհի ամենալավագույն օպերային թատրոնը, Լա Սկալայի օպերային թատրոնը, մայստրո Բարենբոյմի հետ, Դանիել Բարենբոյմի ղեկավարությամբ իրենք մեծ խնդրանքով սիրով դիմել են, համարելով, որ այդ իրենց համար մեծ պատիվ գալ Հայաստան մասնակցել այդ փառատոնին։ Հաջորդ տարին արդեն Երևանյան հեռանկարների համար հոբելյանական տարի է նշվելու է 15-րդ տարին փառատոնի ստեղծման և 15-րդ համերգաշրջանով նաև հոբելյանական հանդիսություններ են նախատեսված։ Մի փոքր պատկերացում տանք նաև այս մասին։ Լա Սկալայի օպերային թատրոնը դիգա Հայաստան, պատրաստում ենք Բեռլինի ֆիլհարմոնիկ նվագախումբը։ Ընդհանրապես այս տարիների ընթացքում ինչքան ձեռբերումներ կա, մենք փորձելու ենք հյուրեր ենք ունենալ ամբողջ աշխարհից, ոչ թե միայն համերգն, այլ բազում մարդիկ հյուրեր, նաև չի բացառել, որ թագավորական ընտանիքից բազում եք, թե Անգլիայից, թե տարբեր երկրներից կլինեն հյուր Հայաստանում, հատուկ փառատոնի հյուրը կպիտի լինեն և նաև մեր նախագահի հյուրը։ Հատուկ նշենք, որովհետև եթե մեր երկիրի այս պետականության 20, արդեն կարելի ասել մի քիչ պակաս է տարիքով մեր երկրի պատմության վերջի այս, այսինքն երկրի հետ միասին ստեղծվել այս փառատոնը և պիտի հատուկ շուքով մենք նշենք, հատուկ շուքով։ Իսկ տարվա ընթացքում նախատեսված են նոր համերգներ արդեն 14-րդ համերգաշրջանի շրջանակներում դեռևս։ Այո։ Տարին ուրեմն սկսում է Վիեննայի նվագախմբով և կավարտվի Սիդնեյի հայտնի
մեծ սիմֆոնիկ նվագախումբը մայստրո Աշկենազի ղեկավարությամբ։ Հատուկ շուքոպտի նշենք Յուրի Բաշմետի մեծ երաժշտի 60-ամյակը, որը տեղ ունեցավ Մոսկվայում, մենք այդ տոնը պետք նշենք Հայաստանում։ Աշխարհ այսօր լավագույն քարյակներից մեկը Շանհայ քարյակն է։ Եվ պիտի ունենանք անպայման Խվարաստովսկի այդ երգիչի մենահամերգը Հայաստանում, մեր սիմֆոնիկ, մեր ֆիլհարմոնիկ նվագախումբի հետ միասին։ Եվ նաև շատ հնարավոր է, որ պիտի լինի San Martin in the Field նվա Joshua Bell-ի հետ միասին, այսինքն կամ ամբողջ տարի տոն է, մեկը մյուսից շքեղ այդպեսի ներկայացումներով։ Շատ լավ, հաջողություն Երևանյան հեռանկարներ փառատոնի գործերին, ընթացիկ աշխատանքներին և հուսանք, որ տարվա ընթացքում այս նշված անակնկալները իսկապես մեծ տոն կստեղծեն մեր մայրաքաղաքում։ Շնորհակալություն ձեզ համար։ Հիշեցնեմ, որ Մշակութային Հայաստանի շրջանակներում զրուցում էին Երևանյան հեռանկարներ միջազգային երաժշտական փառատոնի հիմնադիր նախագահ կոմպոզիտոր Ստեփան Ռոստոմյանի հետ։ Մշակութային Հայաստան հաղորդման ավարտին ներկայացնում ենք մեկ ամբողջական կատարում Վիեննայի ֆիլհարմոնիկ նվագախմբի համերգից։ Հիշեցնենք, որ աշխարհահռչակ նվագախումբը հայաստանյան բեմում կներկայանա ապրիլի 11-ին։ Նվագախմբի կատարմամբ Երևանում կհնչեն Շուբերտի և Բրամսի ստեղծագործությունները։ Վիեննայի ֆիլհարմոնիկը Հայաստան է գալիս երկու մարդատար և բեռնատար ինքնաթիռներով։ Նվագախմբի հետ Հայաստան կժամանի նաև հանրահայտ դաշնակահար Եֆիմ Բրոնֆմանը։